Հայք, ինչ եք մտադիրանել 3000 դրամ անոնց չոր ստացել են հիմա մենք էստեղ հավաքվել ենք քիչ մարդկանցով են ամենա խիստ հարազատներով որովհետև այսօրվանը մեր այսօրվա հավաքվելը զուտ խնդրանք հա խնդրանքի կարգով դիմում ենք մարդկանց շատ մարդկանց մենք չենք թողել գա շատ մարդկանց մենք ենք ասել մի եկեք հլը սպասեք էսի էսի այն չի որ պետք լինի ասենց քիչ մարդկանցով հավաքվել ենք հիմա հեսա մարդկա ինքը կգա ինքն էլ թող խոսա այդ դեպքին եղելա այն մարդկանցից ա որ ինքը հա մասնակիցներից է էսա ինքը արմենի մասին է խոսքը ինքը կգա բայց էս ամեն ինչից առանձին էլ մի հատ ուզում եմ ասեմ որ քանի որ խոսակցություններ կա որ Սուրեն Պապիկյանը իր Մաթևոսի ընկերն է ու տենց խոսակցություններ կա որ կարողա ինքնա ուզում պահի ես գործով ինչ որ օգուտ տա ի օգուտ իրանց ինչ որ բան անի հիմա ես էլ ասում եմ ես էլ եմ ծառայող ինքն էլ ա եղել ծառայող ինքը ինքն էլ ես էլ ծառայել ենք բանակում են անznվիրաբար ոնց որ այդ բառն ա նշանակում այդ բառը ինչ ոնց նշանակում այդպես ծառայել ենք մենք ինքն էլ մեդալ ունի հենց իր տված մեդալներից պատերազմի մասնակցության համար իր զինվորն ա եղել ու հիմա ես էլ էլի շարունակում եմ մնալ ընդե բանակում ես որպես զինվոր եթե խոսակցություն կա որ այտենց բան ա ըլնելու այտենց բան կա պատրաստած ես որպես զինվոր իրանել եմ խնդրում որ ոչ մի բանի մեջ ինքը կապ չունենա խնդրում եմ հիմա խնդրում այսօր ես լծված եմ ներողամտությամբ լծված եմ ամենա լավով ու այսօր ոչ մեկին դաժե չեմ պահանջում այսինքն դու խնդրում ես նրան որ ինքը ոչ ինքը առաջ պատասխանատվություն ոչ թե ինքը իրա եղբորը ինքը իրա օրոխոր տղուն չի կարա չպաշտպանի խոսքը մեր պաշտպանության նախարարի մասին է որ խոսակցությունները որ ինքը իրա բանակային ընկերն է ու արդեն գործը ցենց հաշարժվում առաջ ես իրան խնդրում եմ որ ինքը ոչ մի ձև չխառնվի ես գործի ու նորից Նիկոլ Փաշինյանին ուզում եմ խոսքերս հասնի եթե պետքա իրան հանդիպել ամեն վարքյան պատրաստ եմ հանդիպել ու իրան կոնկրետ ավելի ճիշտ կլինի ավելի լավ կլինի որ ես իրան հանդիպեմ իր հետ խոսամ ու նորից եմ ասում որ էլի այսքան քիչ մարդկանցով ենք իմաստե հավաքված էտի խիստ հարազատներով ենք հավաքված ու այս հավաքվելը մեր եթե արդյունք չտա արդեն ուրիշ մասշտաբով կհավաքվենք սահմանապահի երկրի ներսում սպանելուց հետո դուք խնդրում եք Նիկոլ Փաշինյանը ձեզ ընդունի որ դու գնաք իրեն ասեք որ դու մի խնայի քո թիմակիցների ճիշտ եմ հասկանում ես ուզում եմ ընդունի այսքան պիտի խնդրենք որ ինքը չխնայի իր թիմակիցը ես հիմա չեմ կարա ասեմ որ ինքը խնայում է հիմա իմ մոտ այն վիճակն է ես ուզում եմ եթե ինքը թող հասնի իրան ես իմ խոսքերը ու ինքը իմ հետ ես ուզում եմ իր հետ հանդիպեմ Լավ, ձեր անելիքը մի հատ մեզ ասեք եւ ժամանակը հիմա այդ մարդը հեսա կգաստե, ստեից հետո։ Ես ընդհանրացում խոսենք, հայ, եթե որոշել եք, որ պիտի ակցիա անեք, ուցե ձեր ակցիան անեք, Արմենը, որը գալիս է, մեզ կմիանա։ Հա, հեսա մենք կքայլենք։ Մեր մեջ ինձ չի։ Դե ինձ չի, որ ես ինչ որ բան եմ կազմակերպում, ես հեսա ասելու եմ։ Ո՞վ է կազմակերպում։ Ստե ով կա ամեն մարդ իր կամքով հավաքվել է, ստե մարդ չկա, որ կարա։ Դեպի ուր է գնում, հայք։ Հիմա կքայլենք։ Ուր։ Կհելնենք իրան տան մոտ, կհելնենք իրան տան, որ կոնկրետ իրան տները կապած առ Ռոմանի ու Փարվենյան Էդգարեն տան մոտ, իրան տնեցիկ ուղակի թոտեղյա կլնեն, որ իրանք պետք է դուս գան։ Կարծում եք իրանք պետք է տեղյա կլնեն, որ իրանք դուս պետք է գան։ Եթե դուս կգան հիմա ավելի օգուտ իրանց, եթե դուրս գան, ինչ ուզում են անեն։ Մեր տարածքից դուս գան, թե ու որ տարածք կմտնեն, ու այդ տարածքի մարդիկ թո մտածեն։ Արդեն թե մենք էլ ինչքանով կարանք իրանց օգուտ կտանք։ Կասենք որ ով ա եկել ձեր տարած։ Դուք դրանց վտարում եք ապարան։ Մենք չենք, մենք ասում ենք որ դուս եկեք, թե դրա անունը ի՞նչ է, վտարելա թե լարելա, ոնց ուզումա թողնի, իրանք պետք է դուս գան ապարանից։ Բայց արդյոք օրենքը չպետք է որոշի։ Դուք առնվազն օրենքի դաշտում պիտի ակնկալեք ամեն ինչի ավարտը։ Մենակ մենք չենք ուզում, պետք է սաղաբարանն ա ուզում, իսկ սաղաբարանցիների պահանջը պետք է կատարվի։ Ելնեն այդ հարցը։